Belarusda Angista Gnatum Hayastani Varşapet Nikol Paşkiyani Minski Verabiryal Azdarar Haytararutyunları. Ais Masinasali Rusastanun Belarusi Despanatan Khortakan Aleksandr Shpakovskin. Mink Angista Gnatum Nikol Paşinyani Azdarar Haytararutyunları. Մենք հարգանքույն վերաբերում մեզ բազմադարյա պատմական կապերով կապող եղբայրական հայ ժողովրդին, հայտնել է Շպակովսկին։ Նրա խոսքով Բելարուսը չի միջամտում Հայաստանի ներքաղաքական գործընթացներին, ինչպես նաև Երևանի արտաքին քաղաքականությանը։ Ելնելով փոխադարձության սկզբունքից, մենք նմանատիպ մոտեցումներ ենք ընդունում նաև մեր գործընկերներից ու դաշնակիցներից։ Ուստի մենք որոշակի շփոթությամբ հետևեցինք Բելարուսի քաղաքական ծայրահեղականների առաջնորդների հետ Հայաստանի ղեկավարության ներկայացուցիչների շփումներին։ Միաժամանակ գործընկերների և դաշնակիցների ընտրությունը պաշտոնական Մինսկի ինքնիշխան խնդիրն է, և այս դեպքում մեզ համար անընդունելի է կամ էլ մոտեցումը։ Մենք մեր եղբայր Ադրբեջանի հետ շփվել ենք բոլոր ոլորտներում, այդ թվում ռազմատեխնիկական ոլորտում, և շարունակելու ենք դա անել։ Նշենք, որ Նիկոլ Փաշինյանը հայտնել էր, որ Լուկաշենկոյի նախագահության ժամանակահատվածում չի այցելելու Բելարուս։ Միաժամանակ նա ընդգծել է, որ նրանք Բելարուսի պատճառով են ցանկացել դուրս գալ հապկից։